Հարգելի հեռուստադիտողներ, կարծես ավականու անդամի հետ է առաջացել խնդիրը։ Հեռուստադիտողներ, իրավիճակը բավականին լարված է, պատգամավորները որոշել էին նստացույց իրականացնել, սակայն ոստիկանական ուժերի հետ բախում է տեղի ունեցել։ Հարգելի հեռուստադիտողներ, անգամ պատգամավորների են բերման ենթարկել անգամ նրանց նկատմամբ է ուշ կիրառվում։ Հարգելի հեռուստադիտողներ, պատգամավորները սև լենտեր են կապել իրենց վերանների։ Հարգելի հեռուստադիտողներ, կարծում եմ, կարող եք տեսնել, որ անգամ պատգամավորների նկատմամբ կարծես չեն հասկանում, որ պատգամավորները անձեռնմխելի են, այս պահին Արման Աբովյանի նկատմամբ է ուշ կիրառվում, զուգահեռ նաև Շաքե Իսայանի նկատմամբ է բռնություն կիրառվում, Արման Աբովյանին բերման ենթարկեցին, հարգելի հեռուստադիտողներ, պատրաստվում են բերման ենթարկել նաև մյուս պատգամավորների, Նաիրա Զոհրաբյանի, Շաքե Իսայանի, Նաիրա Զոհրաբյանի ընտանու, բոլոր պատգամավորներին հերթով բերման են ենթարկում, բերման ենթարկել են փորձում Արման Աբովյանին, Նաիրա Զոհրաբյանին, և անգամ այն խոսքը, որ պատգամավորները անձեռնմխելի են և նրան ձերբակալել կամ բերման ենթարկելու իրավունք չունեն, կարծես ոստիկաններին չի կանգնեցնում։ Այս պահին ազգային ժողովի պատգամավորները փորձում են խաղաղ ակցիա իրականացնել, բայց հրաման տրվեց, մենք լսեցինք, որ հրաման տվեցին բոլորին բերման ենթարկել։ Հիշեցնեմ, հարգելի հեռուստադիտողներ, որ եղավ ոստիկանության հրաման և այս պահին բոլոր պատգամավորներին, բոլոր քաղաքացիներին բերման են ենթարկում, այդ թվում Նաիրա Զոհրաբյանին, Արման Աբովյանին, բոլոր քաղաքացիները, և բոլորին բերում են նկատմամբ, այստեղ կարծես Նաիրա Զոհրաբյանին իրեն կրկին վատ է զգում, փորձում են ինչ-որ կերպ օգնություն ցույց տալ։ Ոստիկանները փորձում են ճանապարհները բացել, որպեսզի քաղաքացիները, որպեսզի մեքենաները կարողանան անցնել այստեղ, կարող եք հարգելի հեռուստադիտողներ, Մոսկովյան, Ալբանդյան, Խաչմերուկը ամբողջապես ոստիկանական մեքենաներով ու ոստիկանական ուժերով է պատված այս պահին։ Մարդու եւ հանել էստեղից։ Ես լավ եմ, ես մնում եմ էստեղ նստած։ Փորձեք ինձ կպնել մարդու։ Գնացի։ Լավ է։ Ուրա։ Եկեք, եկեք։ Եկեք։ Բացած։ Արդեն։